150 միլիոն եվրո ընդհանուր սահմանաչափով ֆինանսավորում։ Վերակառուցման եւ զարգացման Եվրոպական բանկը պայմանագիր է կնքում Ամերիաբանկի հետ Հայաստանի մասնավոր հատվածի կանաչ ֆինանսավորմանն աջակցելու համար։ Exchange, let's exchange. Can we shake? 150 միլիոն եվրոյի չափով ՎԶԲ-ի այս գործարքն Ամերիաբանկի հետ կնքված ամենախոշոր գործարքն է, եւ ՎԶԲ-ի մինչ այժմ Հայաստանում կնքված թերեւս ամենախոշոր գործարքը։ Այո, մասնավոր հատվածում դա ամենախոշոր գործարքն է։ Մենք ավելի խոշոր գործարքներ ենք կնքել միայն պետական հատվածում։ Շնորհավորում ենք Ամերիաբանկին։ Վերակառուցման եւ զարգացման Եվրոպական բանկը Հայաստանի առաջատար ֆինանսական հաստատություններից մեկին՝ Ամերիաբանկին, վարկ կտրամադրի երկու տրանշով՝ 100 միլիոն եվրո եւ եւս 50 միլիոն եվրո։ Այս ֆինանսավորումը Ամերիաբանկին հնարավորություն կտա վարկավորել միկրո, փոքր եւ միջին ձեռնարկություններին, առանձնահատուկ ուշադրություն դարձնելով մարզերի հաճախորդներին եւ նոր վարկառուներին։ This transaction is Հատկապես կարևոր է կանաչ ֆինանսավորման սահմանաչափը 60 միլիոն եվրո, որը կուղղվի կանաչ ներդրումների իրականացմանը։ Նշված ներդրումները թույլ կտան աջակցել Երևանում, ինչպես նա մարզերում գործող հայկական միկրո, փոքր, միջին ձեռնարկություններին, օգնելով նրանց դառնալ ավելի դիմացկուն ու ավելի անկախ, ավելի արդյունավետ օգտագործել ռեսուրսները։ Այս նախաձեռնությունը իրապես կաջակցի Հայաստանի կանաչ տնտեսության անցմանը, քանի որ Ամերիաբանկը հանձնառու է միջոցների առնվազն 40%-ն ուղղել կանաչ ներդրումներին, բարձրացնելով ռեսուրսների արդյունավետությունը եւ վերականգնվող էներգիայի արտադրությունը։ This is another very important Սա մեր բազմամյա գործընկերոջ ՎԶԲ-ի հետ գրանցած եւս մեկ նշանակալի համատեղ ձեռքբերում է, եւ ուրախ եմ, որ կնքում ենք այս գործարքը, որը թույլ կտա աջակցել հայկական ընկերություններին, բավարարելով նրանց ֆինանսավորման կարիքները, ինչպես նաև ընդլայնել մեր բանկի կողմից ֆինանսավորվող կանաչ ծրագրերի քանակը։ ՎԶԲ եւ Ամերիաբանկի համագործակցությունն ունի ավելի քան 15 տարվա պատմություն։ Այս ընթացքում իրականացվել են ծրագրեր, որոնք նպաստել են, օրինակ, կանանց ղեկավարած բիզնեսների արտադրական հզորությունների ավելացմանը, մասնավոր հատվածի Եվրոմիության չափանիշներին համապատասխանության ապահովմանը, էներգոարդյունավետության բարձրացմանը եւ արտահանման խթանմանը։ Վերակառուցման եւ զարգացման Եվրոպական բանկը, որն Ամերիաբանկում ունի 10% բաժնեմաս, բանկի հետ ակտիվորեն համագործակցում է նաեւ առևտրի ֆինանսավորման ոլորտում։ Նոր գործարքը խոստանում է ավելի ամրապնդել այս համագործակցությունը։ Սա միայն վարկային պայմանագիր չէ, այն վերահաստատումն է ՎԶԲ եւ Ամերիաբանկի միջև երկարամյա, խորը, ընդգրկուն եւ բովանդակալից համագործակցության՝ ի շահ մեր հաճախորդների բիզնեսի զարգացման եւ ի նպաստ մեր երկրի բարօրության։